Բարձր սարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի իրավունք, օրենք, հասարակություն, հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել եմ Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանի և փաստաբան Ալբերտ Կանդալյանի։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալելու համար։ Նախքան մեր հաղորդման բուն հարցերին անցնելը, ես կխնդրեմ մեր օպերատորին լուսանկարներ ցույց տա, որից հետո արդեն կքննարկենք լուսանկարների բովանդակությունը։ Սա Սայատնովա 10 հասցեի։ Չէ, Թումանյան։ Թումանյան երկրորդ հասցեում է, շինարարություն է այստեղ ընթանում։ Այս լուսանկարները, պարոն Մանուկյան, դուք եք մեզ տրամադրել, կպատմեք, թե ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը, կպատմեմ։ Դեև մեր հեռուստադիտողները եւ մեր հետևորդները գիտեն որոշակի պատմությունը, որտեւ 3 տարի է անընդհատ դուք պայքարի մեջ եք այս շինարարության հետ կապված։ Սա ձեր տունն է աջ կողմում, ձախ կողմում խոյանում է այդ շինարարությունը։ Տեսեք։ Հիմա փորձենք մի փոքր ներկայացնել, ինչ պատմություն է 3 տարի է դուք քաշքշուկների մեջ եք, 3 տարի է ազյանների դռները թակում եք, որ ձեր տան տարածքում, ձեր տանը գից կատարվում է ապօրինի շինարարություն։ Նախ ասեմ, իմ համար շատ հիմա կարող եմ ասեմ ծանր է այս ամեն ինչը եւ ամանջում եմ շատ ժամանակներում բարձրաձայնեմ, բայց հասկացա, որ պետք է բարձրաձայնեմ ամեն տեղ, ուր որտեղ պետք է ներկա լինեմ ես ու ներկայացնեմ ինչա կատարվում անկախ ամեն ինչից իմ անձնականի հետ, իմ տան հետ, իմ մշակութային, տեսնում եք, ես ամեն ինչը դրած են այստեղ, իմ մշակութային տունը, որ կառուցել եմ, դա մենակ տուն չի, դա մշակութային կենտրոն է, որտեղ ես 30 տարի է ստեղծագործում եմ, արարում եմ, հա, ու մինչև որս չեմ սենց ասած բարձրաձայնել, որովհետև սկզբնական շրջանում նախ այդ շինարարները, որ իրենք կամ ասենք այդ սեփականատերերը տուն են գնել, չգիտեմ, տարածք են գնել, աստված իրանց հետ, ով ա իրանց բան ասում, բայց գոյություն ունի էթիկայի նորմեր, գոյություն ունի քաղաք, գոյություն ունի պետություն, պետականություն եւ այսպես ասած փոխադարձ հարաբերություն։ Առաջին հերթին ինձ միշտ իրենք երաշխավորեցին եւ վստահեցրեցին, որ իմ տանից 15-ից 20 մետր հեռավորության վրա են կառուցում։ Տարածքը գնողների մասին է խոսքը, նոր սեփականատերերի։ Այո, այո, որ ես ոչ մի խնդիր չունեմ, հա, անհոգ եղի, եթե ինչ-որ խնդիր է լինի, մենք պատասխանատու ենք։ Ու ես շատ վստահելով ամեն ինչ մարդկային հարաբերությունը պայելով, ամեն ինչ, ասենց ասած, որպես մարդ չմոստացա, բան չարեցի, հա, սկսեցին աշխատելը, բայց ներսում, հոգու ներսում, կարելի ասել, միշտ ի մեջ մտավախություն կար։ Հետո տեսակ այդ նկարները փարքաս ու ամբողջը նկարել եմ, նախքին տեսնել կար ու այդ բանը։ Հա, ես տեսա, որ արդեն եկան մոտիկացան տանը, հետո եւ այլ հար, որ ասին ամեն ինչին տերենք, ես իմ սարեր, ձորեր, բաներենց, բաներեն խոսում, ես ինձ անկախ եմ բանից, ինձ ասած, ասում եմ, հիմա նայեք, այդ ես պատկերացեք, հա, աջտեղում իմ տունն է, այն ամբողջ կատլավանը 20 մետր որ փորած է, 1 մետր հեռավորություն չկա տանս, հենց հիմնական, այո, հիմնական պատից ամբողջ տուն ասում եմ ճակել է, իմ ամարտիկ ասում եմ ո՞նց է ճակել, կարող ես ապացուցել, դե թողա մորևից է մասնագետ ինձ ապացուցի, որ 15-20 մետր խորության վրա ֆունդամենտի տակ փորել է 3 տարի այս բացվածքով է, եւ այն բան տեխնիկան, որ աշխատում է, չգիտեմ, 1 տարի, 2 տարի իր կոշի հարվածը, ինչքան ասին ցնցումներ ա բերել իմ անձնական տանը, տան հիմքերը խախտվում են, այո, այդ բաները կա, ճակեր, ամեն ինչ կա, հա, ու ասեմ, որ հետո որ արդեն հասկացա, որ անվստահությունը կորում է, ես անմիջապես այդ զրոյական նիշը, իրենց գարաժները կառուցեցին, պատրաստեցին, ավարտեցին, դրեցին արդեն սյուները, իհարկե ժամանակ էլ չարաբաստի, կամ կորոնան էր, համ էս պատերազմն էր, որը շատ բաներ թույլել չէր տալիս մարդը, ասենց ասած, ավելի շատ մտածում էր, ապրեմ թե չապրեմ, հա, այդ վիճակներ, բայց ես չեմ կարծում, այսպիսի անառակ մարդիկ կան եւ այսպիսի, ոնց ասեմ, անաստված, հիմա պահոս շրջանի մեջ ենք, կա, չէ, ասում են դադավորի կիրակին էլ կա, ասում ոչ ասուց էր վախենում, ոչ էլ մարդկանցից ամանջում, հիմա այդ կարգի այդ որակի կարևոր չի դադավոր, ուղղակի քրիստոնեության մեջ կա այդ պասերը, պահոս շրջանը եւ այլը, որպես ուսուցանում տալիս է ցանկացած բնակավարում, եթե անաստված ես կամ ասին չգիտեմ ուրանում ես ամեն ինչ սպասի այդ կարգի մարդկանցից։ Հետո որ այդ սյուները դրեցին, անկեղծ ասած ես որոշեցի, որ հանգստացա ու բողոքարկեցի,
Բողոքարկեցի բան քաղշին կոմիտեն եկան, տեսան, կասեցրեցին, տուգանեցին, գնացին մարդիկ։ Հետո բողոքեցի։ Ինչքան ժամանակով կասեցրեցի։ Տարի, տարի կես։ Հետո դիմեցի բան ավականու Երևանի քաղաքական։ Այսինքն նոր քաղաքապետի ժամանակ։ Չէ, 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 դա եղել Հայկ Մարությանի օրոք, ես հիմա իրան էլ կանդադառնամ որպես արվեստի մարդ ու կուզենամ հասկանամ, այս ամեն ինչը բերել եմ այստեղ, կուզենամ հասկանամ այդ արվեստի մարդը տեղյակ է այս ամեն ինչից, թե ինչի համար է ինքը ցույց տվել, որ այս արվեստը կամ արվեստի մշակույթի օջախը sense քանդու քարապան են, չգիտեմ, այդ է կանդրադառնամ Հայկ Մարությանին։ Ավագանին ուրեմն բան արեց։ Բարձրացրեց հարցը այնտեղ, որ Անդրանիկ Սարգսակյանի հետ կա խնդիր, իսկ այնտեղից մեկը չգիտեմ ով այդպես պատասխանեց, մենք Անդրանիկ Սարգսակյանի հետ բանակցություններ ենք վարում, ու մինչև որս հենա բանակցություն են վարում, բայց հետո գա հարցը, ես կասեմ ինչ բանակցություններ են վարել կամ ինչի համար են վարել, ես իրանց ինչ եմ ասել, որ իրանց անազնիվ քայլերը ես կարողանամ դարձնեմ օրինական։ Եվ երկար ժամանակ ուզեցա, որ տեսնեմ Հայկ Մարությանին, ու այնպես էլ չստացվեց, հետո ես իրան նամակ գրեցի, այդ նամակն էլ կտամ, կարդաք ինչ եմ գրել, որ գոնե հասկանա ինչա կատարում, էլի, ամբողջությամբ էլ էր։ Ու հետո տարի, տարի կեցից հետո մեկ էլ տեսնում եմ, որ Հայկ Մարությանը այդ ամեն ինչ հասկանալով, եթե կասեցված է, լավ, եղել է հանրային քննարկում, հանրային քննարկման ես ներկա չեմ եղել, ոչ մի ստորագրություն, ոչ մի բանից տեղյակ չեմ եղել։ Ու այդ հանրային լսումների բանի ժամանակ էդ էլ իրա հերթին, հա, եղել է, դա էլ իրանց համար հասանելի պետք է լիներ, չէ՞, որ ամենա առաջնային թիրախը ես եմ, ես եմ վնասը կրում, ոչ մի անգամ ներկա չեմ եղել։ Դրանից հետո զատ, եթե եկել է արդեն ես հարց եմ բարձրացրել ու եկել են կասեցրել են, տուգանել են, բանը տեղյակ ավագանին, ավելի զգոն պետք է լինի, ես ոնց որ ասած վստահել եմ այդ մարդկանց, վստահել եմ իմ իշխանությանը, վստահել եմ իմ պետության հիմքերին, ասենք որ ես արդեն ապահովված ձեռքերում եմ, բանից պարզվում է այդպես չի։ Հետո դեկտեմբերի 22-ին իմ սիրելի Հայկ Մարությանը, որի ամեն ինչից տեղյակ էր, մի անգամ չասեց, հələ բերեք Անդրանիկ Սարգսակյանի հարցը, որ առաջնային էր, լուծվել է այդ հարցը, որ ստորագրեմ այս փաթեթը։ Դեկտեմբերի 22-ին մարդը շատ գեղեցիկ, մինչև իր բան հրաժարականը տալուց, բանա ստորագրումը թույլտվության նախագիծ ու գնում այ մարդը։ Դրանից հետո էս մարդիկ սկսեցին շինարարություն անել եւ շինարարության հետ կապված կարող եմ ասեմ ամեն օր զանգահարում եմ ես բանը քաղաքապետարան, զանգահարում եմ թեժգի, զանգահարում եմ ոստիկանություն, արդեն ամաչում եմ բոլոր տեղերը, դիմել եմ ասեմ ձեզ վարչապետի վերահսկող ծառայությունից բռնած ազգային ժողով, ինչքան որտեղ կա պետական կառույց, ես էթիկայի նորմերը պահելով դիմել եմ, բայց հիմա տեսնում եմ, որ նույն խաղերն են խաղում հոգեբանորեն, մարդկային, իսկ ես այդ խաղերից արդեն դուրս եմ եկել, հասկանում եք, ես երեկվա փոքր երեխան չեմ, կամ ես այդպես չի, որ չեմ հասկանում հայ մարդու աշխարհը, կենցաղը, բարեկամ ընկերությունը, քավոր, սաներ, լավություն անել, կաշարկ վերցնել, ամոթա բաներ կա, ես ամանչում եմ, էլի, եթե օրենք ենք ուզում, եթե պետություն ենք ուզում, եկեք մի քիչ, որ ասում եմ, Աստված արարել է, արու եք, էլի, ամեն մեկը սպլինենք մեր կերպարի մեջ ու հասկանանք այդ կամ մասնագիտության մեջ, ու այդ մասնագիտությունից ելնելով կարողանանք մեր երկիրը կառուցենք, էլի։ Ու հիմա իմ ամենամեծ հարցը ուզում եմ ես բանանեմ, բարձրացնեմ, ասեմ, Հայկ Մարության ջան, եղբայր, դու ինձ լավ ճանաչում ես, իմ գործունեությունը շատ վստահ ես ու գիտեք, էլի, եթե կա որևիցե մարդ, բարձրաձայնում եմ ամբողջ աշխարհով ու ամբողջ հայ ազգի մեջ, եթե կա որևիցե մարդ կգա կասի իմ արվեստը տեղին չի, անտեղին է, ես գողություն եմ արել, ես ինչ-որ մեկին թալանել եմ, ունեցել եմ շատ հնարավորություններ, ասեմ, փողի կարիք այսքան ունեմ, որտեվ այնքան գործեր ունեմ, այս ինչ-որ տեղ մեկ սանք մեծ արժեքներ են, բայց գերի չեմ դարձել, գերի չեմ դարձել։ Հիմա ասում եմ Հայկ Մարությանին, թողա այս գործը, որը ինքը այտենց ինքն է ստորագրել կամ տեղյակա տեղյակ չի, թողա սրա համար պատասխան տա։ Եվ այն վերադաս մարմիներին եմ խնդրում, պահանջում, եթե ուզում ես այդ կորվա գործը, բաներ հեքիաթեն թող չպատմեն, թող գնան հիմքից քանդեն այս փաթեթը, երբ տեղի ունեցել եւ այլ, ինչ նախագիծ է եղել, ով է հաստատել, ինչ խնդիրներ կա այստեղ, թող գան։ Ես մեկ էլ կուզենամ, որ ազգային բյուրոն այդ գործով զբաղվի, մեկ էլ զբաղվի մեր վարչապետի վերահսկողության ծառայությունը, անմիջապես ուզում եմ իրենք բերեն, իրենք բանանեն, բացահայտեն, ես
Չեմ ուզում էլի ասեմ, շատ բաներ գիտեմ, հլա ձեն չեմ անում, բայց այս ամեն ինչը կասեմ։ Իսկ եթե մնում այդ սեփականատիրոջ հարցը, եթե ինքը ներդրում անում, ինքը չգիտեմ բարի գործ անում, Աստված իր հետ թողանի։ Իսկ եթե ինքը սեփականատեր է, ինչա, ես անտեր եմ, թե ես սեփականություն չունեմ, ես որ 40 տարի ապրել եմ, ես հարգ ու հավաք, ես ամեն ինչ այդտեղ է արվել, շուտ։ Ես գիտեք ինչ փողեր է։ Ես գիտեք ինչ, ես ա մշակույթը։ Թողա մեկ նացի, որ ես իրեն վնասել եմ կամ ինչ որ բան եմ արել։ Ես վերջին մեր գործն է գաթաբենդի, եզակի ես արել եմ, հա։ Ցորեն գարիս, հա, խուրջին է, սրա միտն ու խորուրդը գիտեք ինչ արժի։ Ես բանը հավաքեմ, ես ամեն շրջան, ամեն գյուղ գնում եմ, երկեր եմ հավաքում, այդ մարդկանց օջախներից բերում եմ։ Հասկանալի է, ձեր ստեղծագործական աշխատանքի համար պետք է, որ մթնոլորտը լարված չլինի։ Հիմա փորձենք նաև մեր դիտողներին, պարոն Կանդալյան, բացատրել իրավիճակը, որտեղ է օրենքը խախտվում։ Մարդիկ գնել են տարածք, ունեն թույլտվություն և պետք է կատարեն շինարարություն։ Նայեք, օրենքը խախտվելը հետևյալն է, սահմանադրությունը, ասում եմ, սեփականությունը պաշտպանվում է պետության կողմից և հարգվում է բոլորի կողմից։ Բայց նա ցած իրավաբանության մեջ կետ կա, ասում ձեր իրավունքները ավարտվում են այնտեղ, որտեղ սկսվում է այլ անձ իրավունքները։ Հիմա տվյալ իրավիճակում օրենքը, այսպես կոչված նիպի նորմերը, կարգավորում են հետևյալը, որ հարևանի շինությունից, օրինակ ԵՄՍ նիպի նորմի 79 հոդվածը հստակ նշում է, որ եթե 2-3 հարկից ավելին շենք է կառուցում, ուրեմն 24 մետր հեռավորությունը պետք է ապահովել հարևան տարածքներից, հարևան բնակելի տներից։ Հիմա մի քիչ Էսյան, մի քիչ Ենյան համաձայնության գալով թույլատրելի է։ Մենք իհարկե սկզբնական ժամանակահատվածում փորձել ենք հետները խոսանք, մեզ վստահեցնում էին, որ այդ շինությունը կառուցվել է 15-ից 20 մետր հեռավորության վրա։ Մենք էլ ասում ենք, խնդրի չկա, բերեք նախագիծը նայենք, հասկանանք, քննարկենք։ Այդպես էլ նախագիծը մեզ չտվեցին, այնուհետև շինարարությունը սկսեց զրոյական նիշ հասկացողության վրա։ Բանավոր խոսքի վրա դուք արդեն։ Հա, բանավոր խոսքերի վրա մեզ, ասեմ, բազմաթիվ անգամ դիմում էի քաղաքապետարան, որպես փաստաբան խնդրում էի ստանալ այդ շինթույլտվության օրինակները, նախագծերը, ինձ անդադ ամեն ձևի փորձում էին ձգձգեին և ժամանակի շատ ուշ էին տալի ամեն ինչը։ Չնայած օրենքով սահմանված կարգով պետք է ժամանակին տային 10 օրվա ընթացքում, բայց տենց են մի քանի ամիս չտվեցին, մինչև տեսանք շինարարությունը սկսվել է։ Զրոյական նիշ հասկացողը դա ավտոտնակների և ասենք նկուղային հարկի չափանիշն է, ասենք շինարարությունն է, որը կառուցվում էր չերևացող տեսանելի աչքով, այսինքն մենք չենք տենում իշխան հեռավորության վրա տան, որը տնից հեռու։ Երբ որ սյուները սկսեցին կառուցել արդեն, մենք դիմեցին քաղաքաշինության վարչություն, չէ, դեռ հարկերը չէ, սյուները սկսեցին դնելը։ Երբ որ դիմեցինք քաղաքաշինություն եկավ, պարզվավ, որ այդ սյուները իրանք իրավունք չունեն դնելու, քանի որ չունեն համապատասխան շինթույլտվություն և նախագիծ վերին հարկերի կառուցման մասով։ Կասեցվավ այդ հանգամանքը, այսինքն թույլ չտվեցին նույնիսկ շարունակելու, քանի որ արդեն զրոյական նիշը կառուցվել էր օրենքի կոպիտ խախտումով և հնարավոր է, որ ունենար նաև թերություններ որակական տեսակետից։ Երբ որ կասեցված էր, մեր հետ փորձում էին էլի բանակցություններ վարեին, մենք էլ չէինք հրաժարվում, մենք ժողովուրդ ենք, օրենքի սահմանված կարգով ձեր շինարարությունը կառուցեք, ձեր սեփական հողի վրա մենք որևէ խնդիր չունենք։ Բայց գալիս ամեն ժամանակ տենում ենք, չէ, երկրորդությունն առաջանում։ Այսինքն արդեն շինթույլտվություն չկա, բայց երկրորդությունը կողքից առաջանում է։ Այնուհետև Անդրանիկ Մանուկյանին պատկանող սեփական հողի վրա շինությունը քանդվում է, որտեղ մի սյունը հենց հայտնվում է, հենց այդ Անդրանիկ Մանուկյանի պատկանող հողամասում շինության մեջ փաստացի, մոտ 2 մետր քանդում են։ Հիմա դրա վերաբերյալ իհարկե դատական վեճեր կան, որ վերականգնվեն նախկին տեսքերը եւ այլ եւ այլ, թվում նաեւ քրեական դիմում ենք տվել քրեական իրավապահ մարմիններին, որպեսզի քրեական գործառույթը, ուրեմն չեմ սխալվում, այս պայծառությամբ հարուցվածել է։ Սենց ասեմ, այդ ժամանակահատվածում որևէ մեկը մեզ ասում, ասենք, չէր կառուցում եւ բոլորը մեզ վստահացնում էին, որ շինթույլտվություն չի լինի, քանի որ արկա վեճ։ Զրոյական նիշի այդ հասկացողությունը, որ կա շինթույլտվություն, իմ կողմից բողոքարկվեց դատարան, ինչի ուշացումը մենք մի կերպ ստացանք այդ շինթույլտվության օրինակը, վարչական դատարան դիմելու համար պարտավոր ես ունենալ այդ վարչական ակտը ձեռք տակ և տրամադրել դատարանին։ Ինչև ստացանք, դիմեցինք, անցավ ժամանակ և պարզվա, որ արդեն այդ զրոյական նիշի շինթույլտվության ժամկետն ավարտվել է։ Ընդհանուր որ դա ավարտվել է, մենք հայցի առարկա ստիպված փոխեցինք եւ դառավ արդեն իրավաբանական ուժ ունեցող վարչական ակտ անվավեր ճանաչել։ Այսինքն միևնույնն է, դա վիճելի է։ Մենք ասում ենք, որ սա թեկուզ եւ այդ չունի արդեն իրավաբանական ուժ, բայց ինքը ապօրինի է տրված։ Այսինքն օրենքի կոպիտ խախտումներով է տրված։ Հանգամանքը նաեւ որ պատասխանողը հենց Երևան քաղաքապետարն է, համայնքն է։
Anstume vor o jamanak, dar data când gurte procesi mei ce a gândit, de mic data rana așa ce anra bernuat să mi-i gier care le-a gândit, dar ce cantire. Gali sunt, cum va rami să zic, amanorit se to, și n-are ce unesc sun. Șarja norit sun. Din moment, am apătat scan, m-ar minerim, gali să spun, dacă și intuit cu ce nume. Harța basum, este veci ca arte nerchevi, fundamente ai zăruia ca niși het ca vas. E vorea ca ca narumă, va avarta ca nacciunec. E ce gite că vorea cu vas ar croaste. Ce minci ai tu nenc n-ai vorușul, dar nici o hahtumă va ca rusul, nici amă tu gamvele. Miguțe da azduma vorea chivrea. Vorbe mai că da ce stugelov, de că parzuma, de că tembelic sa nercusin, treaba de mașini tu de uciun, vorbe 24 metri masin, 20 metri masin, cam 15 metri masin, vorbe mai că nu nici țancuțin ci unețel e tevelu. Sau vă sărte, pasta tăctitac, stora grăvațen, vorăși porța ghetnerii, ezracațiun, ezracațiun, vorbe gasmen, vorbe te ama patascanma și ne arăca normele. Nu ce gândeam, ideea ca nu porța ghetă și pot vela, te inșul mi al zevă, va forțel banane, bați nu încunem ca acăra că porța că mențiunea este paia drițean, vor asma vor bana, bați dreaneți, acăra că pet că cer un enal, oache pet că întamnă metru vei cală ceapel, eu că parzi vor snipi normele, haftum ca. Azi când nu în porța ghetă, nu în e bani, n-a hagăți mești, găreața 6 metr, cani santimetr. Azi când hență în dega gărvață 6 metr, azi când te vonța de hama patas hanum snipi normi 25 metri, vor avea mai căci car mascana. Ima, ai masnele bogo carpas dataran, e dataran comit, chiar ar vrea casesman voroșum, azi când data vor voroșum e casă, el cu amici jam, că tot casesman și narariciuna, și intul tăvuciuna, mince vreng hascana, mincea catarum. Aspai drucem, dacă va ieri care ați fi ca ce ieri care ați fi dat ce hântiri în ce amar, vor data în arta ruciuna, irea ca nas, nu mai am nergă de avelea și în arnerin, vor pe zero tanz, ori în gani las carții ca haitnem, data vreau vor și arțioc ne sute în hosum, te ciște în hosum, vor pe set hangamă, că băi despai drucem și în arțiun ca să-ți fața. Băi, dar vor avea mechin de ci hangarum și în arțiun și aruna chelu. Azi când merg ieri când s-a văzut sărtist, ați mai vor data ca în actele an catare în mânu. Nu voi mai ne zgorțele, vezi, vor pe spasta ban, vă stați mâng și șat gorțele, mi-ești dat. Asta când duc mâta va huțun unec, vor sta ruchez ca să-ți faci și nara ruțiune, ți-ai tot scăsfele și nara ruțiune, și mai mi ieri cu ieri camis că ca să-ți ne nori și nara ruțiune că scăsfi. Sau vă xărti ca să-ți faci arten, bă și nara ruțiune și arun acum, vă ște că scăsfi. Ima ca să-ți faci ca să-ți faci. Bă și asore, galisa, ca capetaraniți, gaschiți, vostica nuțiuniți, ban, Ինչպես ներկայացնում եմ, կասեցնում են, հետո գնում են նորից կանգնակում են, հենց հիմա շինարարություն արում են, բայց կա ոչ որոշում։ Իսկ ձեզ հետ ինչպես է հարաբերությունները, կոնֆլիկտներ ունեցել եք, ինչ ունեցել եք։ Ասեմ անկեղծ ասած, իրենք ստիպում են, որ ես իմ հուներից դուրս գամ, եղել առիթ կարող եմ ասեմ, որ այնքան որ ինձ զսպում եմ երեխաներից կաթեր, 3 տարեկան երեխա ունեմ, 3.5 հասկանում եք, ես ուրիշ հոգեկան ապրում եմ, ապրում, կարող մի օր ուրիշ բան անեմ, ասեմ մյուսը, որ կոյուղի հետ կապած ամբողջ բակետ կոյուղին կեղտի ջրերը գնում էր, մագիստրալը գնում էր իրենց տարածքով այն ժամանակ, իրենք դրեցին այդ կոյուղին, քանդեցին, ջարդեցին, ես ասեցի, որ դա բակի կոյուղին է, այդ կեղտաջրերը թափում էր այդ փոսորակի մեջ իրանց այդ կատլավանը, որ փորել էին, կեղտաջրերի հոտը բաներ անում, հետո ընկել էին մանգային, թե որտեղից միացնեն։ Մարդկային էլի հարաբերությամբ ձևով ես ունեմ անձնական, որ իմ տան կոյուղին կա, կընտրեցին ինձ, թողեցի այդ կոյուղից միացրել են, հիմա մեկ ամսից ավել է այդ կոյուղը, ասես խողովակը խցանվել է ու այդ ամբողջ կեղտաջրերը լցվել են բակ, արդեն քանի անգամ է համբողոքում եմ, համ բարձրաձայնում եմ, համ խնդրում եմ, տեսնում եմ ճարճկա, մի օր էլ իրաց այդ ներկայացուցիչ կա, մի հատ Արմեն Մանուկյանը ինչա, հա, բանում էր այդ Սանիպիտկանում, դարձել են սեփականատեր Գելու Գազանյանի, փող ունենք, հնարավորություն ունենք, մեր սեփականությունը ասում է չեմ թողնի, որ այդպես ասեց այդ բան խողովակը այդ տեղով անցնի, ասի մինչև ձեր սեփականությունը եղբայր այդ խողովակը այդ տեղով էր անցնում է սաղ բակին, հիմա չհասկացա, ասի հիմա գլուխս էլ ջարդես, ճիշտ ես ասում, պետք է ինչի թողնեի ես, դու ճիշտ ես, բայց ես թողեցի, դու էլ մի եկել էստեղ մի բան էլ, այնպես ասած ես եմ վատամար դուրս գալիս, հետո եղա պասեց այդ բանը գորումա, պատկերացեք այնքան են բան եղել, որ ասում եմ ինչա պետք եղել նույն բանում Սանիպիտկանում, ասում եմ գիտեք ինչա, դուք գնեք գրեք, կներեք, ես ձևով եմ արտահայտում, ասում եմ կներեք,
Tu gane kichak, berek mer phova ktan gnan. Ete karel e shinaret sanepidkayan haskatsum aroghchapahutyan hamapatasxan varchutyun aroghchapahutyan nakhartsyan varchutyun na vorte dimum es atank bzhishkakan khntineri het aisink tvyal paragayum dimum eink vogok grel vor zayna hangarruma stegtsagortselun aprelun ev alya tvyal marmni komits ekav arzanagrvets irakanum khochndotner aisink zayne առավելագույն շեմը 3-ից անգամ ավել էր, որով բանա։ Երբ որ նիստ եղավ նույն համապատասխան վարչական այդ մարմնում, որոշում կայացվեց 5-օրյա ժամկետում այդ ձենը վերացնելու։ Դա նշեմ, որ ինչի եմ ասում, մեր մոտ չի կատարվում ոչ մի բան։ Ոչ դատական ակտերն են նորմալ կան, այլ ոչ սենց է, եթե հանրական չի արվում։ Եթե համապատասխան մարմինը շահագրգիռ է, կատարվում է, եթե շահագրգիռ չի կատարվում։ Տվյալ պարագայում հիմա սենց իրավիճակ, ասենք այսպես կոչված սանիպիտկայանը, գալիս արձանագրում է շեմը, նիստի ժամանակ վարչական մարմնի ղեկավարը տեղեկացնում է, որ 5 օր ժամանակ եմ տալ, դրանից ավել որևէ բան եղավ, մենք կգանք կտուգանենք, 5 օր անցնելա որևէ բան չի փոխվել, բացատրեմ, ընդհանրապես ոչ մի բան չի փոխվել, դիմում ենք, նորից զանգում ենք, ասում ենք 2 ամիս հետո կգանք արձանագրենք, այսինքն հարգելիս, ինչի եք վարչական վարութի ժամանակ 5 օր տալի, եթե պետք է 2 ամիս հետո գաք նորից արձանագրեք ու նոր որոշեք տուգանեք, թե չէ։ Բացի դրանից, ասենք բացատրում ենք, որ այս պայծրությամբ տեխնիկան ավելանում է ու ավելի բետար է լինում ձայնը, միևնույն է, չեն արձագանքում, այսինքն իրանք իրանց որոշումը չեն կատարում, նույն սանիպիտկայանը 5 օրյա ժամկետ տված ժամանակը հատված իմաստով 2 ամիս հետո է գալու ինչ-որ գործողություն, չնայած 5 օր հետո պարտավոր էր գալ նորից ստուգել, տենար կայդ ձայնը, խնդիրը կա, մարդուն խանգարում են, թե չէ, բայց չի գալիս, ինչի պաճառներ թողում եմ իրանց խրճի վրա։ Կուդանի փող կտամ։ Այստեղ նշեց պարոն Մանուկյանը, որ Հայկ Մարությանը ստորագրեց գնաց, որից հետո շարունակվեց, այսինքն պատմության սկիզբը դրվել է Հայկ Մարությանը։ Այո, իրավունք է քանձվել տարածքներ ներողություն։ Այս ամենը ավարտի հասնել, այսինքն օրենքը պահպանելով, ով կարող է այս ամենի վերջը դնել։ Նախ առաջինը ամենակարևորը դա դատարանն է, որը երևիտ է միակ արդարություն իրականացնող մարմինն է Հայաստանում։ Հիմա որոշ դատավորներ արդար են, արդար չեն, դա երկրորդական հարց է, բայց ընդհանուր առմամբ դատական մարմինը արդարություն իրականացնում է ու փառք Աստծո ենք դավա իրականացնում, դա չի խնդիրը կանում, ենք երկրորդը դա քաղաքապետն է։ 3 ընդ որում քաղաքապետը իր գործակարգավարական այդ խորհրդակցության ժամանակ այնը, երբ ու տեղեկացրեց, որ ինքնակամշինությունների 4 ահազանգ է ստացվել, բավականին բարկացավ, շատ զայրացավ և հայտարարեց, որ զարմանում է, որ մինչև հիմա մարդիկ կարողանում են ինքնակամշինություններ անել, այսուհետ դրանք չեն օրինականացվելու, այսինքն քաղաքապետը, մեր նոր քաղաքապետը տեղյակ է այս պատմությունից, որպեսզի Հայկ Մարությանի այդ սկսած պատմությունը հենց ինքը ավարտին հասցնի։ Անկեց ասած ներողություն, հենց այսօր եմ զանգել ընդունարան, խոսել եմ քարտուղարու ոյ հետ, էլի նույն ձևի ասացի, որ այս վիճակն է, խնդրում եմ քաղաքապետին տեղյակ պահի։ Ինքն էլ ասեց եկել են այդ փաստաթղթերը տարել են բան քրեական գործի բանով, մենք չենք կարող արմալը ստույգ ասենք, թե ինչումն է բանը, էլի, բայց կասեցնել, ինձ թվում է ինքը ցանկացած պահի կարող է կասեցնել, ցանկացած պահի կարող է ոստիկանին ասել, գան միջամտեն, կասեցնեն, տուգանեն, թող այդ փաստաթղթերը ամբողջությամբ վերանայեն, հետո մեզ տեղյակ պահեն, այդ իրավունքները հաստատ ինքը ունի։ Եվ դուք համոզված եք, որ որքան էլ վերանային այդ նախագիծը, կա այնտեղ խախտումներ։ Ոչ թե կա, ես միանշանակ եմ հայտարարում, այդ նախագիծը ամբողջությամբ խախտումով է իրականացված, իդեպ այդ ձայնագրությունները կարա Անդրանիկը ներկայացնի, որ այնքանով էր խախտումով, որ իրանք իրանց կառույցը սկսեցին քանդել մոտ մի շաբաթ առաջ, որոշ ասենք Բալկաները 2 մետրուկես եկել, բազմաթիվ շինություն էին իրանք արել բետոնով, բանով, ամբողջական քանդեցին կողքերը, հիմա նախագծի շեղում էր, թե ինչ-որ մեկի խնդրանքներ, ես չգիտեմ, բայց ինչի քանդեցին, ուրեմն խնդիրը կա, այս պայծրությամբ է խնդիրը։ Ինչի՞ ստորագրեց Հայկ Մարությանը։ Դե եմ ասում, գիտեմ, Հայկ Մարուկյանը ստորագրել է, շինթույլտվությունը տվել է, իրանք կառուցել են, հիմա քանդում են, պատճառը ինչումն է կայանում, իրենք չգիտենք, դոստուգի քաղաքապետարանը, տվյալ իրավիճակում քաղաքապետարանը տեղյակ է, թե տեղյակ չի, իրականում չգիտեմ, որտեվ դեռ չի եղել դեպք, որ մենք նամակ գրենք քաղաքապետին, պատասխանի քաղաքապետը, այլ անձիկ են պատասխանում, լիազորված են իրանք, թե լիազորված չեն, մենք իրականում չենք կարող պատկերացնենք, որտեղ բազմաթիվ վեճերի ժամանակ դուք լիազորագիր ենք, օրենքով լիազորված ենք, իսկ քաղաքապետը տեղյակ է, ձեզ լիազորագիր
տվելը, մենք տեղյակ չենք, որտեվ քաղաքապետարանից, որ քաղաքապետից, որևէ պատասխան ես կամ վախ մենք չենք ստացել, որ ասի քաղաքապետը անձամբ պատասխան ես, հա ես կարտացի ձեր նամակը, և դեղակեմ, հա, կքննարկեմ, կմտածեմ, ճիշտ եք, թե սխալ եք, կամ գոնե պատասխանը դուք ակնհայտ ապօրինի պահանջ եք մեզնից ներկայացնում, մենք այդ գործողությունը չենք անում, բայց բազմաթիվ այլ մարդիկ են պատասխանում, որոնք երկար տարիների աշխատանքային փորձ ունեն քաղաքապետում և գիտեն, թե ոնց անեն, որպեսի ցանկալի շինարարությունը իրանց համար իրականացվի և անտեսվի անցանկալի անձանց իրավունքները։ Հիմա տվյալ իրավիճակում մեզի իհարկե դիտարկում են անցանկալի անձ, որտեղ մենք շատ ենք բարձրաձայնում ու շատ ենք բողոքում, փորձում ենք իրավունք պաշտպանել, իսկ իրավունք պաշտպանողներին ցավոք սրտի շատ մարդիկ չեն սիրում։ Պարոն Մանուկյան, գուցե այս հարթակը դուք օգտագործեք և քաղաքապետին մեր հարթակից դիմեք։ Ես մի անգամ եմ դիմել, կարող եմ խնդրեմ, ոչ եմ զգում։ Ես ասել եմ, էլի եմ ասում, ցանկացած իմ առաջնորդներին, ասել եմ, խնդրում եմ, եկեք, ձեր աչքով գոնե, նավետարանը ասեց, չէ՞լի, որ Պողոս Առաքյալ ասեց, ձեռքով զբռնեմ, աչքովս տեսնեմ, ու հասկանամ ինչա կատարում, վերջիվերջո մենք հոտ ենք, դուք հովիվ եք։ Լավ, եկեք, ես հիվանդ եմ, հա, տկար եմ, ձերն եմ, հա, ձեր հոտն եմ, այն 100-ը, որ կար, 99-ը, բանը, տեղում էր, մեկը կորավ, այդ մանանախն էր, մանանախի հատիկն էր, թողեց հովիվը 99-ին, գնաց մեկի հետևից, համար եկեք, մի հատ տեսեք, այդ մարդկանց, եկեք այդ միջավայրը հասկացեք, լավ, Աստվածը շատ մեծ հնարավորություններ ունենակ, մեծ պաշտոններ, մեծ փողեր, կարողություն, բան չունեմ ասելու, բայց մի վարկյան, մի պա, կարող եք դուք գաք ձեր հոտի, այտենց կողքի լինեք ու գնաք ձեր աչքով տեսնեք, ձեր ձեռքով բռնեք, այդ տեղականները, մյուսները, հա, Աստվածը շատ ունենակ, որ հա նազիր վեզիները գնում են, գալիս են, ես իմ խոսքով բան են տանում, ասում, մինչև ճիշտը գալիս է հասնում է տեղը, ժողովրդական ասացվածքը, ասում, սուտ աշխարհն ուտում է, հիմա ինչ խնդիր ունեք դուք, դուք ինչի եք ձեր հոտից խուսափում, այդ որ պետք է ուզում եք դառնաք, չգիտեմ, ինչ-որ կոմիտեի նախագահ, քաղաքապետ, վարչապետ, նախագահ, չգիտեմ, մարսպետ, այդ որ գալիս եք մեր մոտ, ասում եք եղբայր, ուզում ենք անենք ես, բայց այդ ժամանակ չեք հասկանում, որ մենք մեկս մյուսի լրացնում ենք, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի, հիմա այսօր ինչ խնդիր ունեք եղբայր, ես ձեզ խնդրում եմ, եկեք, ոչ չեմ զգում այդ խնդրանքից, եթե ես տկար եմ, ինձ բուժեք, ասեց հիվանդների համար աղոտ կարեք, եկեք մի հատ տարեք ինձ բուժեք, հիվանդ եմ, մարդ եմ, ինչ կլինի, այդ շինարարին էլ տվեք, թող իրա տունը սարքի, կարուստի, բարելավի, հասկանանք, ինձ էլ բուժեք, կարելի՞ է։ Պարոն Կանդալյան, փաստորեն մեր հաղորդումից հետո եթե լինի արձագանք, դուք այդ մասին մեզ տեղյակ կպահեք, եթե չլինի արձագանք, մենք շարունակենք նորից համագործակցել և գուցե ինչ-որտեղ կհասնենք մեր նպատակին, որպեսզի հենց քաղաքապետը լսի այս խնդրի մասին, ինչպես դուք եք ասում, որ թե նազիր վեզիրները նրան ինչ-որտեղ տեղեկություններ հայտնեն, այլ գա ինքը իր սեփական աչքով տեսնի, իսկ իրավունքի տեսակետից դատական հիմա որ գործընթացի մեջ եք և ձեր հետագա անելիքները որն է լինելու։ Այս պայտրությամբ ունենք, եթե խոսքը գնա շինթույլտվության մասին, ունենք երկու հատ դատական ակտ, մեկը դա այսպես կոչված զրոյական նիշի, այլևս իրավաբանական չունեցող վարչական ակտի օրինականությունն է ստուգվում դատարանում, վարչական դատարանում, և երկրորդը արդեն իսկ Հայկ Մարկյանի կողմից տրված թե շինթույլտվության օրինականությունն է մուտքագրվել դատարան, և վարչական դատարանի կողմից այս պայդրությամբ ընդունվել է վարույթ և կասեցվել է շինարարությունը երկու ամիս ժամկետով, ի դեպ նշեմ, որ այդ որոշման համաձայն ասման որոշումը օրինական ուժի մեջ է մտնում 4 օր հետո, քաղաքապետարանը դա 4 օր առաջ, 5 օր առաջ, 6 օր առաջ ստացել է, և մինչ օրս որևէ գործողություն չի անում շինարարությունը կասեցնելու համար, այսինքն ինչի ասում դատական ակտը չի կատարվում, որտեղ քաղաքապետարանը չի կատարում, հիմա իլի եմ ասում, ցավում եմ, բայց պետք է ստացեմ, եթե ես շինարարություն եմ անում, ինձ նույն օպեին գալիս են, փաստա, փաստա 600 ազատրամ, հիմա ինձ տուգանել են մի հատիկ դուր վերանորոգելու համար, հաստատես իմ սեփական հայատում իմ դուրը վերանորոգելու համար 600 ազատրամ քաղաքապետարան կոմից տուգանվել եմ մեկ ժամվա ընթացքում, իսկ քաղաքի կենտրոնում 12 հարգանի շենքը առանց շինթույլտվության, հաստատի կասեցված շինթույլտվության կառուցելու համար որևէ մեկը մինչ օրս չի պատասխանատվություն կրել, այսինքն
gone gan, asen gites inch kardzanagrum enk hargeli shinarar, vor es voroshman hamadzan kasatsvats a, yete 3 kor heto chkasastes men kezi ktuganenk, che, chen anan. Ove ait sepakanatere? Sepakanatere ove? Asinkum dem. Nayk, iravichaka hetevialn, andegh sepakanatere handisanuma oktagon sparogakan kooperativa. Pastați să sparogă când cooperativi se fac în atelier, cooperativi antamnene. Ai șenki, ai nanzi, cu ori apagăm te apre. De dacă se fac în atelier cu șpum, ima, ez, mă mulga că n-ai văzut bana kișneri în hasca namele, et tarat kimeci, et tipi șinare, et cenuri și șinuțean bana spacea relov gorța aneluț, on se cheto apre lute. Vați de ani, să se facă în atelier, în Dahivan, Kaga Gerevan, Hinkotorak, Egrotansu, Hinkotorak, Inna, Hasteova, nu? Vor te, Mikhani se facă în atelier, Guichere, Zerg, Berelov, Miastrele Nirar, ai nu etep, te numești vor ci stați în șurban, Kaga Capetan și gândești în ce nevedea tale, în șur taras ne, și pe Andranic Manuchian Asets, Schenki, în Tanul Octogorsman, Bakeris, nevedea tale, Irans, vor vrea și în aralițiun Noris Catarvi. Mețana Taras, că urca Vanan Vanan, dar Kicha, ne-a forțumen Arten Andranic Manu. Că ani guicin tiranan, tăgăv mișor mi ban sarken, e bananen. Ima se păcana tere pastați ha granțvata samana bana. Sparogan cooperativă. Vă ți dacă nu sparogan cooperativă, am thamne nandra se păcana. În ce măsun parun candalian mai hafta că bate bolori hamar, iete ai să gurtu mă dito mai naia e croft coma, e cu ne naia mișor hanga mancner. Bate zai ne lucam, helke lucam hastatelu. Am pe sfor ai să hafta că men caloring tramadel naia evident, iete cam pet clinic, caloring e cu cohmeri het mi-a jamanac, când oricum caz mai cât pe merta havarul. Mi-a jamanac că motai nume avar. Martin Mecrope Jamanakunenk, inch kasek avelatsnek yev Horis mer yerkire uzumem petakanutyun hastatutyun a te vor da Asingla, varela mi poker, ierec ciorsatun, tocaruci mi harganitun, camer cu harganitun, hama punci, ameninchineli, ova se mi caruci, este pe spanisirea sa ce masum. E țanganam haraguciun linii, e țanganam amena care vor iete uzume ghegi pe tuciun caruțen cu unenang, irarci hapelov, irar sența sa ciurana lov. Իրականից կառուցենք մեր երկին ու մեր պետությունը։ Թե չէ սենց մենք մեզ ցիլուսան անելով, ըմբոստացնելով, յանի իրանց քնթիրը հիմա որն է, ունեն հնարավորություն, ասեմ, մի քանի դրամ ավել փող ունեն, ես չունեմ։ Այս ամեն ինչը փող է ներողություն։ Ես գումարներ են։ Այդ ներդրումները սա 5000 օրինակ ժամանակին էս դիսկը որ դուք տեսնում եք։ Տեսահոլովակներ են։ Սա մենակ որ սուճ խոսապ արդեն 100,000 դոլարից ավել գործ է 12 գործ է նկարանված եւ սա բաժանել է ամբողջ պաշտպանության նախարարությանը ուսուցողական բան է Պարոն Մանուկյան, հույս ունենանք, որ մեր հաղորդումը կունենա համապատասխան արձագանքները, սպասենք այդ արձագանքներին, եթե ոչ, ինչպես խոստացանք, եւս մեկ անգամ կհանդիպենք այս հարթակում կամ այնքան միջև, որ հարցին կտրվի լուծում։ Եվ ինչպես դուք եք ասում, Հայկ Մարությանից սկսած այս պատմությունը կարող է քաղաքապետը մեկ որոշմամբ եւ մեկ այցով կանգնեցնել, կասեցնել, որից հետո երկու կողմերն էլ արդեն կիմանան իրենց անելիքները։ Հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում նորից կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ իմ հյուրերն էին Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը եւ փաստաբան Ալբերտ Կանդալյանը։ Հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։